İşxանությունը նշում է, որ ադրբեջանցիների հետ եթե խաղաղության պայմանագիր կնքվի, ապա հնարավոր է խաղաղություն հաստատել։ Դուք ինչ կարծիք ունեք, եթե այդ պայմանագիրը կնքվի, արդյոք ադրբեջանը իր ցանկություններից հետ կքաշվի եւ իր վարկագիծը կփոխի։ Ամենակարևորը, որ ուզում եմ ասել, ոչ մեկը ոչ մի հույս չունի Ալիևի վրա, իր խոսքի վրա ամենաառաջինը, բայց ես կուզեի, որ իրոք խաղաղություն լիներ, մենակ խաղաղությունով ամեն ինչ կվերջանա, թե չէ այս մարդասպանությունները շատ վատ բան է։ Այսինքն այդ խաղաղության պայմանագիրը երաշխիք չի տալիս, որ խաղաղությունը իսկապես կհաստատվի։ Անկեղծ ասած չեմ կարող ասել, չեմ կարող ասել, որովհետև այո, ես ասեցի, Ալիևի վրա հույս դնել չի կարելի, այդքան բան։ Չէ, չէ, Նիկո, ես մտածում եմ, որ ես դավաճանար հետ ոչ մի պայմանագիր չարժի կնքել։ Ես նրանք սա Ադրբեջանի հետ պետք է կնքենք, հենց դա վատ է դա, էլի, մա նորմալ որ մեզի վարչապետ լինի, էլի համաձայնենք, բայց ես իսրայ հետ հաստատ չարժի ոչ մի բան, որովհետև էսի սրիկա է։ Նրանք վերջերս խախտել են պայմանները, հնեցա որ մետ լուրջ մարդ լինի, կարող է լուրջ մարդու դեպքում չխախտեն, բայց ես սրա դեպքում կխախտեն հաստատ։ Անհնարին է, դա վստահես ադրբեջանցիքին եւ թուրքերին, ամբողջ կյանքում դրանք խաղում են մարդկանց կյանքի հետ, ադրբեջանցի ինչ խաղաղություն, այստեղ գրեմային միստեղը հարձակվում է, ես մասնակից եմ, ես գիտեմ, դրանց վստահելը խստի վարկելված է, և թուրքին, և ադրբեջանցի, և հրյաներին, Իսրայելին, մենք փոքրիկ պետություն են, այդ ոչխարները սա հարձակման մեր վրա, ես երկու զոհվածի հայր եմ, բալես, ես տկել եմ իրաց վրա, ով որ ադրբեջանցիոց խաղություն անում, ուրեմն աշխարհի ամենաստոր մարդը, մեր ղեկավարի նման ստոր չկա ու չի լինելու, նա որտեւ ինքը մուսուլման է, ինքը հայ չի, որ մտածի ժողովրդի մասին։ Իմ դուք գերեզմանը քանդել են մուխայում, չեմ կարող հետամ սարկեմ, չեմ կարող ընդեղ հետամ, ոչ զինվորական ֆորմով է։ Ինչու է իշխանությունը շտապում խաղաղության պայմանագիր կնքել, ինչ եք կարծում։ Որևէտև ինքը շուտով օդը թռնելու, իրա գումարը որ վերցրել էր, հետ չտա, նա կաշարակեր քողավազակ մարդը, առաջի օրվանից միշտ ես առաջի օրը, եւ որ ընդրեցին, ես Թումանյանի արձանի մոտ ասի ժողովուրդ, մեղկեք, սա սրիգաստոր մարդը, ես աշխատել եմ ազդարար ամսագրում, գիտեմ նա ով է, ինձի պրնին դարան կաղմաս, դե խեզ է բան ասում, հիմա այդ կաղմասին մարդկանց ման եմ կալես, որ դրանց մաման լացաշտեմ, բա որ ես ասում եմ, որ նա ամբողջ մեր գրաված ընկերների հայի այդ գախնի պանագի մոնտեի նման, որ գրվավ այդ հողերի համար կյանքը չխնայեց, այսօր տանում ծախում են, հասկանում ես, ես գնացել եմ ընդեղ, ինձ ճանապարհից հետ են տվել, չի կարելի գնաս, ինչի չգնամ, իմ հողն է, իմ հայրենիքն է, ինքը ուզում է շուտ պրծնի, որ փրկվի, իրան օդ կտրցնեն շուտով ասո հաջողության, Ամերիկայում ինչ արի նրա գլխին, խայտարակեցին, դարձին պալաս, որ երկիր հետում փալաս են սարկում։ Խաղաղությունը լավ բան է, աղջիկ ջան, խաղաղություն թողանան, ինչ աղալ, ես տանց եմ կարծում, խաղաղություն թող հաստատ, մենք առաջ հարևան մարդիկ էինք, եմ ժամանակ, որ ադրբեջանցիները գալիս էին Հայաստան, ես Ծիրանի սեզոնին ձմերուկ էի առնում մի ռուբլով, բայց որ իրանք գնացին, արդեն դարավ ձմերուկը 3 ռուբլի, նուր էի առնում մի ռուբլով, իրան գնացին, դարավ 3 ռուբլի, ժողովուրդը ինչ մեղավորա, որ երկու հատ Ալիևը կամ Փաշինյանը կամ ես իմ ով, նաճալնիկները ուզում են լավ մարդ լինեն, իրանք ունենան, շատ ունենան, նաճալնի աշխատեն, ժողովուրդը ինչ մեղավորա, ժողովուրդը թող իրար հետ համեր աշխապրի, աղջիկ ջան։ Իշխանությունը խոսում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին, հնարավոր համարում է։ Մենք չունենք իշխանություն։ Կարող ենք հաստատել ադրբեջանցիների հետ։ Ուր, միչև թուրքը չգա չոքի մեր դեմը, մեր ոնց որ Գերմանիան Իսրայելին միչև հիմա փող ա տալի, մենք չենք կարա դրանց հետ ոչ բարեկամություն, ոչ մի բան։ Գիտեք ինչ, ես դեմ եմ, որ Ադրբեջանի հետ միանալը, շատ դեմ եմ ես։ Ինչ խաղաղություն հաստատել է նկատում։ Խաղաղություն ոչ, դա սխալ է,
Ես դեմ եմ, իրանց հետ վաբշե պիտի ոչ մի կապ չունենանք հեռու, ես տենց եմ մտածում։ Ես շատ լավատես եմ, անպայման լինելու է, անպայման խաղաղությունը լինելու է, հավատում եմ։ Ես միայն լավի կողմնակիցն եմ ու լավն է, ինչքան լավը մտածենք, ինչքան լավը կլինի, թող պայմանագիրը կապեն, մենք էլ լավ տրամադրվենք, ամեն ինչ լավ կլինի։ Հնարավոր չի, նրանք խաբում են, այսօր մի բան են ասում, վաղը անմիջապես փոխում են, ինչը պիտի, ինչ խաղաղության մասին են խոսքը, ամեն ինչ տվեցին, ինչ ուզեցին տվեցին, չէ, եկել են հիմա մեր հողերն են վերցնում, գոնե դրանով բավարարվեն, էլի, սա վաճառված ղեկավարություն է, վաճառված, կաշառված, հլա սրանց հարցերը հլա պիտի բացվի, հեսա կբացվի, տեսեք ինչեր է դուրս գալու, պետքա փոխվի, այս իշխանությունը պետքա, սենց չի կարելի, գլուխներս կախենք ման գալիս, սենց ենք եղե մենք, ես վատ եմ զգում ինձ, երեք ցույց էր տալի Ալիևին, սենց դրա ծիծաղում էր իրա վերա, սենց գլուխը բարձր, մինչև երբ պիտի սենց գլուխներս կախ ապրենք, էսա մեր ազգը, սենց ենք եղե, վերջ պիտի տրվի սենց, նոր ղեկավարություն, նոր ամեն ինչ պիտի փոխվի, սենց չի կարելի։ Կարծում եք, որ նոր ղեկավար լինի հնարավոր կլինի խաղաղություն հաստատել։ Խաղաղությունն էլ կհաստատվի, խաղաղությունը սենց չեն հաստատում, խաղաղությունը ուժով են հաստատում։ Սենց չպիտի մեր երեխաները գնան կոտորվեն, երկիրը ժողովուրդը դատարկվի, թող են գնան ամեն ինչը։ Հիմա ում նայում եմ, մտածում եմ երեխուն հանի Հայաստանից։ Հետո սենց ինչքան կլինի, ծներություն չկա, քիչ է։ Մենք էլ մահացան գնաց, երով ամեն այս երկիրը տիրելու։ Հիմա ռուսներն են եկել, հրեաները կան, սրանց եկած կեսներ հրեա են։ Աչքերը մեր հողի վրա է, հրեաների իմ ադրբեջանցիների հետ համագործակցում։ Նրանք ամբողջ ծրագիր ունեն, մեր ազգը ծրագիր չունի, ոչ մի ծրագիր չունի, ամեն մեկի իր համար, չի կարելի սենց շարունակել։ Ասում են, որ ադրբեջանցիների հետ արցախցիները պետք է բանակցեն, սա հնարավոր համարում եք։ Արցախցիները մեր ժողովուրդն են, արցախցին ինչի պետք է բանակցի ադրբեջանի հետ, քանի շրջան են վերցրել, են գարդմանի շրջանը, ամբողջ Կիրովաբադի ամբողջ հետ ծաղ տվել ենք, հիմա այս էլ տան, բան չի մենացել, դրանք պետք է բոլորը հետ գա, բոլորը, Շուշիով, բանը, բոլորը պետք է, Հադրութով, բոլորը պետք է հետ գա, սենց չի կարելի, կարգին ղեկավարը պետք է լինի, որ դրանք բոլորը պետք է, ժողովուրդը համախմբի իր շուրջը, մի ժողովուրդ, հիմա բոլորը բաժանված են, ամեն մեկը քննադատում է, ես հեռուստացույց չեմ նայում, նայում եմ գլուխս ցավում է, վատ եմ զգում ինձ։ Կարծում եք, բայց հնարավոր է Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատել։ Ոչ մի կարծիք չունեմ ես, հա։ Ադրբեջանի հետ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Ոչ, իհարկե։ Նայած ինչ պայմանագիր կկնքվի, իհարկե բնականաբար պայմաններից է կախված, խաղաղությունը ինքնանպատակը չի կարող լինել։ Այդքանը։ Ինչ պայմաններ, կարծում եք պայմաններ կառաջադրեմ պայմանագիր կնքելուց։ Ով։ Ադրբեջանցիներ բնականաբար պայմանագիր ուրիշ ինչպես են կնքում։ Բայց հայերն էլ որ առաջադրեմ, ոչ չի լինի։ Ամեն դեպքում խնդրի կարգավորումը տեսնում եք պայմանագիր կնքելով խաղաղության։ Խնդրի կարգավորումը տեսնում եմ, որ այլևս չզոհվեն ջահել տղաները։ Մնացածը ինչ ճիշտ ասած հետաքրքիր չի։ Հիմա իշխանությունը խոսում է, որ արցախցիները պետք է Բաքվի հետ բանակցեն, սա հնարավոր համարում եք։ Շատ բարդ հարցեր եք տալիս։ Չէ, ժամանակին դա հնարավոր էր, ճանապարհները փակվելա, բոլորս գիտենք ում կողմից ու երբ։ Թե ինչքանով հնարավոր կլինի բացել, նախ պետք է ժամանակ շահել, որից հետո արդեն չգիտեմ ինչ հնարավոր, կյանքում ամեն ինչ հնարավոր է։ Ի վերջո ապրել են նաև Արցախը Ադրբեջանի կազմում, այսինքն եթե ստեղծվի միջազգային հարմար պայմաններ, գուցե հնարավոր է բանակցել։ Ոչ մի դեպքում չի հաստատվի, մեկա իրանք իրանց ուզածն են ուզելու, հետո ճանապարհ կուզեն, հետո Երևանն էլ կգահացնի, կասեն ժամանակին մեր նայել է։ Դեպքում ինչու է իշխանությունը շտապում, որ խաղաղության պայմանագիր կնքվի։ Կանխամտված պատերազմ արեց ու պարտվավ կանխամտված, որ անձնի։ Ադրբեջանցիների հետ խաղաղություն, չէ, տենց բան հնարավոր չէ, թուրքը մնում է թուրք։ Դեպքում ինչու է իշխանություն ուզում անհապաղ պայմանագիր կնքել։ Եթե դեպքում տենց պետք է լիներ, դեպքում ինչի համար էր այդքան անիմաստ մեր երեխեքի զոհերը, պետք է կնքեին, թող շուտվանից կնքեին, 15,000 երեխեքը երեք սերունդ գնաց, ում էր պետք։ Թուրքը երբեք չի համակերպվի, ինքը հետո քիչ-քիչ պահանջելու է, չգիտեմ, ես չեմ կարծում, որ ինչ-որ խաղաղությունը վերջնական կլինի։ Միգուցե ոչ, այսքան ժամանակ ցույց է տվել, որ իրանք էլ են ու էլ պայմանագրերով ցորոշվել էր, բայց ցույց տվեց, որ խաղաղություն չի հաստատվել։ Նույն լավը չեմ կարող ասեմ, ինչ պայմաններում ինչ կարող լինի։
Ուզում ենք խախտեն պայմանը եւ կրկին հարցակման կդիմեն, եթե պայմանագիր լինի։ Թե ի վերջո այդ պայմանագիրը կարող է խաղաղություն բերել։ Ու սենց բան կա, եթե ամբողջովին ձեռք տա իրանց այդ պայմանագիրը, իրանց բոլոր ուզած խնդիրները լուծվի, կարծում եմ պատերազմ չի լինի, բայց այդ դեպքում արդեն Հայաստանն է դժելու իր հիմնական մասը տարածք տալով էլ իրանց բանը Ղարաբաղը ոչ վերցնել ու Նախիջևանի միջանցք։ Հետ տենց լինի, կարծում եմ չի լինի, բայց թե էլի խնդիրները այդ ժամանակ մեր մոտ կլինեն։